ցեղասպանությունների մրցավազքը պետք է դադարեցնել։ Ասենք, երբ որ մեր տարածաշրջանում բոլորը բոլորին մեղադրում են ցեղասպանությունների մեջ։ Եւ էլի եմ ասում, ցեղասպանությունների մասին խոսույթով մենք ստանում ենք, կամ դժվար է ասել, որը որից հետո է եղել, ցեղասպանությունների մասին խոսույթով մենք ստանում ենք ցեղասպանությունների մասին խոսույթ, վերադարձի մասին խոսույթով մենք ստանում ենք վերադարձի մասին խոսույթ, եւ մենք էլի ասում եմ, այդ ամեն ինչը մի բանի մասին է. Հայաստանի ժողովրդին, ներառյալ Ղարաբաղի ժողովրդին թույլ չտալ, որ խաղաղվեն, նրանց պահել պանդուխտի եւ գաղթականի կարգավիճակով, հույս տալով, թե էսա մի օր ցեղասպանությունը կճանաչի միջազգային հանրությունը, էսա մի օր Սևրի պայմանագիրը կաշխատի, էսա մի օր էս կլինի, էսա։ Ես մեր քաղաքականությունը եւ ռազմավարությունը հետեւյալն է. մենք պետք է խաղաղվենք։ Հայաստանի ինչպես ժամանակին Չարենցն է ասել, կա Հայաստանի Հանրապետություն եւ ուրիշ ոչինչ։ Ուրեմն կենտրոնանում ենք Հայաստանի եւ տնավորվում ենք Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ այդ միֆերը կռվել են մինչև վերջ եւ այլն եւ այլն։ Իմիջիայլոց կարիքը լինի, այդ տվյալները կգաղտնա։ Իմիջիայլոց անհրաժեշտություն լինի, ես համոզված եմ, այս խմորը ջուր կտանի, կթողենք, որ լավ տանի, որ Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի փաստաթղթերի նման ճիշտ պահի ես կորոշեմ, երբ որոշում կայացնեմ այդ ամեն ինչը հրապարակեմ։ Սուտ է, չի եղել տենց բան։ Չի եղել տենց բան։ Փախել են, ճողոպրել են։